Պարոն վարչապետ, սահմանադրության մասին շատ է խոսվել ամենատարբեր տեսանկյուններից և հանձնարարել եք, որ նոր սահմանադրության տեսք գրվի, ի վերջո հետաքրքիր է, սահմանադրությունից դուրս գալու է այն խնդրահարույց հարցը, որի մասին միշտ կրքեր է առաջացրել, որը հարցս առաջինը սա, այսինքն անկախության հռչակագրին հղումը սա մեկ, և քանի որ այսօր ամառվա վերջին օրն է և վաղը սկսվում է աշունը, սովորաբար քաղաքական գործիչները տարբեր այս սեզոնին ամենակարևոր քննարկումներից մեկը կամ կանխատեսումներից մեկը, ինչպիսի քաղաքական աշուն եք սպասում դուք անձամբ? Ինչպիսի քաղաքական աշուն եմ սպասում, սպասում եմ հին հայկական քաղաքական աշուն, ինչպես նախկին բոլոր քաղաքական աշունները, որովհետև որևէ այլ բան սպասելու անհրաժեշտություն և պատեհություն չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է սահմանադրությանը, ես էլի ուզում եմ, դուք կրքեր ասելով ենթադրում եմ նկատի ունեք արտաքին կրքերը, ես դրա մասին խոսեցի արդեն, բայց կա նաև սահմանադրության ներքին խնդիրը, որի մասին և բազմիցս խոսել եմ։ Ինձ համար կարևոր է, որ սահմանադրությունը լինի քաղաքացիների միջև ձեռքբերված պայմանավորվածության, պետության բնույթի և էության մասին։ Սա է սկզբունքային հայցակարգը, և երկրորդը, որ սահմանադրությունը ազատ, արդար, թափանցիկ քվեարկությամբ պետք է ընդունված լինի քաղաքացիների կողմից։ Այս երկուսն է, որ հստակ, եթե ինձ հարցնեք, հստակ որոշում է իմ կողմից և մեր կողմից։ Մնացածը այդտեղ շատ բազմաշերտ պրոցես է, հարցեր կան, նրբություններ կան, հայեցակարգեր կան, իրավունքի տեսություններ կան, մենք այդ բոլորը քննարկելու արդյունքում պետք է կայացնենք որևէ որոշում։ Բայց էլի եմ ասում, մղումը և ցանկությունը, մենք Հայաստանի Հանրապետության սահմանադրության հարցը համարում ենք Հայաստանի Հանրապետության ներքին գործը, և դա ներքին օրակարգի մաս է, այն ինչի մասին ես հիմա խոսում եմ։ Եվ մեր մղումը այդ առումով երկուսն է։ Առաջին, որ ժողովրդը պետք է համարի, քաղաքացիները պետք է համարեն դա իրենց պայմանավորվածությանը, պետության բնույթի բովանդակության մասին, և երկրորդը, սահմանադրությունը պետք է ընդունվի ազատ, արդար, թափանցիկ քվեարկության արդյունքում։ Այսքանը։ Ոչ, ոչ, իսկապես ոչ մի այդտեղ բան չկա։ Ես հիշում եմ քաղաքացիական հանրության հետ ունեցած մի քննարկում այս թեմայով, երբ որ խոսք էր գնում, թե ինչպես պետք է տեղի ունենա հանրաքվե, ինչ ժամկետներում, ինչ տրամաբանությամբ, և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները կրքոտ, բառից լավ իմաստով պաշտպանում էին այն տեսակետը, որ չի կարելի սահմանադրական հանրաքվեն, որևէ հանրաքվե, համատեղել ընտրությունների հետ, որովհետև պրոցեսը բովանդակային խորքի մեջ ամբողջությամբ ձևախեղվում է, և կա այսպիսի տեսակետ, և այդ տեսակետը բավականին ծանրակշիռ է, և դա պետք է հաշվի առնել և նկատի ունենալ։ Այսինքն ինքը պրոցեսը ավելի քաղաքական է սահմանադրությունը հասկանալիորեն, բայց դրա գեր հիպերքաղաքականացումը դրա համադրելով ընտրությունների հետ կարող է ուղղակի մեզ շեղել մեր նպատակից։ Համենա դեպս սա տեսակետ է, որը գերիշխող է, և գերիշխող կլինի այնքան, մինչև ծանրակշիռ փաստարկ, հակափաստարկ դրան չի հնչել։ Այնպես որ այդպիսի պլանավորում այս պահին չկա։ Ես հիմա ձեզ լրիվ բացեցի այն քննարկումները, խոսակցությունները, որը մենք ունեցել ենք։